այսօր կարողությանստին վերատադրողության մասին մենք ընդունեցինք նոր ռազմավարությունը, որը որ պայմանավորվել է մեր միջոցառումների ցանկը 16-20 թվականներին։ Ինչ տվեց մեզ այդ ռազմավարությունը 2006-2015 թվականին։ Մասնավորապես տվեց 23% մայրական մահացության նվազեցում, տվեց շուրջ 17% ընդհատումների նվազում, եթե նախկինում 55% 100 դղից գնում էին ընդհատման և ծնդաբերում էին միայն 38% և 8% գնում էր հաստացի ինքնաբեր վիժումների, այսօր հարաբերակցությունը փոխվել է հակառակ կողմ, մեծամասնությունը ծննդաբերում է։ Կարող եմ նաև մեջ բերել, որ երեխաների մասնավորապես պերինատալ մահացության, մինչև 7 հորեկան երեխաների մահացությունը նվազել է շուրջ 4 պրոմիլեով, նշանակում է ամեն 1000 ծնված երեխային 4 միավորով նվազել է պերինատալ մահացությունը։ Եվ մի շարք նման ուղղմամ տվյալներ կարող ենք բերել, որ այս ռազմավարությունները խիստ կարևոր են ընդունել, և այսօր ևս այդ բարեփոխումների որակական մատչելիության վերահսկողության հետ կապված ռազմավարություն ընդունվել։ Բայց մտահոգիչ թվեր կային ծրագրում, որ մտահոգիչ իրավիճակներ կային, որ դեռ վիճակը մտահոգիչ է, և այլն իվեն տարբեր հիվանդություններ, ու սպասարկումը մարդկանց համար մատչելի չէ, պարոն Մուրադյան, այդպիսի ցուցանիշներ կան։ Այս գործընթացը մշտապես պետք է կատարելագործվի, հնարավոր չի հասնել կատարելության, մենք պետք է համեմատության մասին խոսանք, ինչ ունենք, ուրենք եկել, և ես խոսեցի 2006-2015 թվականների բարեփոխումների ցուցանիշների մասին, մասնավորապես վերատարողական ոլորտում, և մենք այդ աշխատանքները շարունակելու ենք, և կարծում եմ որևիցե երկրում չկա, որ աշխատանքները համարվեն ավարտված և նոր բարեփոխումներ ստանան։ Առողջապահության ոլորտը սոցիալական ամենակարևորագույն ոլորտներից մեկն է, որը կապված է առողջության հետ, որպես բացարձակ արժեք, և ուստի մշտապես պահանջում է բարեփոխումներ ժամանակի պահանջին համահունչ։ Իհարկե, և մատչելիության խնդիրները, մասնավորապես վերջին ընդունված դեղերի մասին օրենքը խոսում է նրա մասին, որ այդ ուղղությամբ նաև օրենսդրական աշխատանքներ են գնում, և այսօրվա ռազմավարությունը, և մի շարք այլ օրենսդրական աշխատանքներ, և ամենօրվա աշխատանքը միտում ունի, և որակական ցուցանիշները բարելավելու, մասնավորապես չափորոշիչների հետ կապված, գիտեք, որ օրենքի ուժով 15 թվականին ընդունվեց, որ բուժօգնությունը այսօր պետք է իրականացվի գործելակարգելով, և չափորոշիչները, որ մինչև այդ մենք չունենք, որ բժիշկի վերապատրաստումները չպետք է կրեն ձևական բնույթ, և 5 տարին մեկ անգամ թղթով վերապատրաստում են, այլ պետք է լինեն կրեդիտային, սա կարևորագույն որակի ցուցանիշներից մեկն է, և մատչելիության ուղղությամբ աշխատանքներ արվեցին, նաև գաղափարախոսական փոփոխությունների գնացին, գիտեք, որ մենք այդ չեկապ ծրագիրը դնելով առաջի անգամ մշակույթ ձևավորեցինք պետական մակարդակով, որ առողջ մարդը պետք է գնա ստուգվի տարին մեկ անգամ, և հետագայում պետությունը արդեն իրեն երաշխավորում է, որ եթե նա ունի այդ ստուգման արդյունքները, հետագայում նա կարող է ունենալ նաև սոցիալական փաթեթից օգտվելու իրավունքը։ Սա վառ օրինակներ է, որ աշխատանքները լայնածավալ գնում են առաջ։ Շնորհակալություն։